Բարի երեկո, ես Անժելա Սարոյանն եմ եւ դուք դիտում եք ՄԱՄԲ-ի գլխավոր թողարկումը հայերենով։ Այսպիսով Հայաստանի Հանրապետության արտակարգ իրավիճակների նախարարության փոխանցումը ժամը 18:00-ի դրությամբ Երևանի առևտրի կենտրոնի տարածքում կա 3 անհետ կորած 16 զոհ։ Որոնողափրկարարական աշխատանքները շարունակվում են։ Հրդեհամը կոչացվել է օգոստոսի 16-ի ժամը 14:38-ին, մարվել 17:49-ին։ Հրշեջաշիջ մանի եւ փրկարարական աշխատանքների իրականացման տարածքը նախնական տվյալներով կազմում է մոտ 1 հեկտար։ Փլուզվել է երկհարկանի շինություն։ Իր հերթին առողջապահության նախարարն է տարածել հայտարարություն, որում ասվում է. Այցելելով բժշկական կենտրոններում բուժում ստացող պայթյունի հետևանքով տուժած մեր քաղաքացիներին, զրուցել նրանց հետ, իրենցից լսել դեպքի ցավալի մանրամասները։ Բոլորի առողջական վիճակը գնահատվում է բավարար, մեր արհեստավարժ թիմն անում է ամեն բան, որ տուժածները շուտապույտ առողջանան և տուն վերադառնան։ Հիշեցնենք, որ տարբեր կենտրոններում բուժումը շարունակում է 7 տուժած։ Մյուս հոսպիտալացվածները լավացումով դուրս են գրվել։ Վրաստանի վարչապետ Իրակլի Ղարիբաշվին ցավակցություն է հայտնել Երևանի Սուրմալու առևտրի կենտրոնում տեղի ունեցած պայթյունի կապակցությամբ։ Խորապես վշտացած եմ Հայաստանի մայրաքաղաքում հրավառության պահեստում տեղի ունեցած պայթյունի մասին լուրից, որի հետևանքով մարդիկ անհետ կորել են և վիրավորվել։ Իմ անկեղծ ցավակցությունն եմ հայտնում մեր հայ բարեկամներին այս վշտալի պահին։ Մեր մտքերն ու աղոթները այդ ողբերգության զոհերի ընտանիքների և հարազատների հետ են։ Թվիտերյան իր միկրոբլոգում գրել է Իրակլի Ղարիբաշվինին։ Ցավակցական նամակ է հրապարակել նաև Վրաստանի նախագահը։ Խորապես վշտացած եմ Երևանում տեղի ունեցած ցնցող պայթյունի կապակցությամբ։ Ես իմ խորին վշտակցությունն եմ հայտնում ընտանիքներին, որոնք կորցրեն իրենց սիրելի մարդկանց։ Ուժ և տոկունություն եմ մաղթում արտակարգ ծառայությունների աշխատակիցներին։ Թվիտերյան իր միկրոբլոգում գրել է Սալոմե Զրոբիշուին, աջակցություն հայտնելով Հայաստանի ժողովրդին։ Օրվա այլ թեմաների մասին ԱՄՆ դեսպանատան հազարարական թե ուղիղ դիմում։ Վրացական երազանքը լքած պատգամավորները հերթական հայտարարությունն են տարածել։ Ինչ է ներառում դատաիրավական բարեփոխումների աշխատանքային խմբին ուղարկված տեքստը։ Ժողովրդի ուշ շարժումը քննադատել է ԱՄՆ դիվանագիտական առաքելության հայտարարությունը և նշել, որ դա վկայում է Վրաստանի նկատմամբ կոպիտ վերաբերմունքի մասին։ Նշված հանձնարարականները դեսպանությունը ներկայացրել է խորհրդարանի աշխատանքային խմբին։ Պատգամավորները կարծում են, որ նամակն ունի կոնկրետ ուղղվածություն և չի պարունակում հազարարականներ, որոնք ուղղված են դատական համակարգը ստանձնելուն ու կառավարելուն։ Մագիան վտանգության խորհուրդը հերթական հայտարարությամբ դատապարտել է Ռուսաստանի ագրեսիան և 2008 թվականի Ռուսաստան-Վրաստան պատերազմը։ Անդամ երկրները մեկ անգամ ևս հաստատել են իրենց աջակցությունը Վրաստանի տարածքային ամբողջականության ու ինքնիշխանությանը։ ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարի տեղակալը տեղեկատվություն է ներկայացրել բռնագրաված տարածքներում տիրող իրավիճակի և Ժնևում միջազգային բանակցությունների ընթացքի մասին։ Քննարկումից հետո անվտանգության խորհրդի անդամ երկրների, այդ թվում Ամերիկայի, Ալբանիայի, Միացյալ Թագավորության, Իռլանդիայի, Նորվեգիայի և Ֆրանսիայի ներկայացուցիչները, ինչպես նաև խորհրդի ապագա անդամները Ճապոնիան և Մալթան համատեղ հայտարարություն են ներկայացրել, ընդգծվել է, որ Ռուսաստանն ապօրինի ներխուժել է Վրաստանի անբաժանելի շրջաններ Աբխազիա և Ցխինվալի, շեշտը դրվել է այնտեղ ստացված հումանիտար և անվտանգության ծանր իրավիճակի, ինչպես նաև այսպես կոչված բորդերիզացիայի գործընթացի տեղի բնակիչների ապօրինի ձերբակալությունների և առևանգումների վրա։ Հայտարարության մեջ ընդգծվել է, որ 2008 թվականի օգոստոսին Ռուսաստանի ներխուժումը Վրաստան ցույց է տվել Ռուսաստանի ագրեսիվ քաղաքականության հզորացումը հարևան երկրների և եվրոպական անվտանգության ճարտարապետության նկատմամբ։ Այսօր Ռուսաստանի այդ քաղաքականությունը շարունակվում է Ուկրաինայում։ Արտաքին գործերի նախարարը շնորհակալություն է հայտնել ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի անդամ երկրներին Վրաստանին սատարող համատեղ հայտարարության համար։ Իլիա Դարչիաշվիլի Թյուտերյան գրառման մեջ ասված է, որ նման հայտարարություններով միջազգային հանրությունը հաստատում է իր աջակցությունը Վրաստանին և կոչանում Ռուսաստանի իդաշնությանը կատարել իր պարտավորությունները հրադադարի համաձայնագրի շրջանակներում, որը ձեռք է բերվել Եվրամիության միջնորդությամբ։ Հայտարարությունը նվիրված է Ռուսաստանի ռազմական ագրեսիայի 14-րդ տարելիցին։ Մորսպանության գործով ձերբակալված 17-ամյա դերահասի նկատմամբ որպես խափանման միջոց կիրառվել է կալանք։ Ձերբակալվել է նաև նրա 19-ամյա ընկերը։ Դատավարությունն ընդհացել է դրամփակ, քանի որ մորսպանության մեջ մեղադրվողն անչափահաս է։ Դատավորը բավարարել է մեղադրյալների նկատմամբ կալանավորումը որպես խափանման միջոց կիրառելու դատախազության միջնորդությունը։ Իգիտությունն օգոստոսի 15-ին Վրաստանի դատախազությունը մեղադրանք էր առաջադրել երկու անձի նկատմամբ ծանրացուցիչ հանգամանքներում դատավորյա սպանության համար։ Միջադեպ Բաթումիում գնացքի վագոնը դուրս է եկել ռսելից, քանդել պատը, ինչի պատճառով վնասվել է 4 մեքենա։ Միջադեպի հետևանքով ոչ ոք չի տուժել, այս պայդրությամբ հայտնի չէ, թե ինչն է հանդիսացել գնացքի ռսելից դուրս գալու պատճառը։
Այժմ միջազգային լրահոսից Ուկրաինայում ընթացող պատերազմի 174-րդ օրը ռուսները հարձակվել են Ղրիմի հյուսային հատվածի վրա, արդյունքում վիրավորվել է 2 մարդ։ Ռուսաստանի պաշտպանության նախարարությունից հայտարարել են, որ պայթյունը տեղի ունեցել դիվերսիայի հետևանքով։ 5 կիլոմետր շարավողով շրջակատարածներից տարհանվել է մոտ 2000 մարդ։ Ուկրաինայի նախագահի գրասենյակն արձագանքել է միջադեպին և հայտարարել, որ դելիմիտացիան շարունակվում է։ Զուգահեռաբար ռուսական ուժերը չեն դադարեցնում օդային հարձակումները Ուկրաինայի հարավային և արևելյան շրջանների վրա։ Հատկապես ինտենսիվ ռմբակոծվում է Դոնեցկի շրջանը, որտեղ ռուսները ռմբակոծել են 13 բնակավայր, զոհվել են 1, վիրավորվել 2 քաղաքացի։ Անցած գիշերվա ընթացքում հրետանու կիրառմամբ ռմբակոծվել են Խարկովի մարզի 5 շրջաններ, ոչնչացվել են քաղաքացիական ենթակառուցվածքներ։ Հերթական անգամ ռմբակոծվել է Դնեպրի շրջանը, հաղորդվում է մի քանի վիրավորների մասին։ Ուկրաինայի գլխավոր շտաբից էլ հայտնել են, որ հակառակորդը փորձում է առաջխաղացում ունենալ Դոնեցկի մարզի Ստամյասկի և Բախմուտի ուղություններով, սակայն Ուկրաինայի զինված ուժերին հաջողվել է հետ մղել բռնազավթիչների հարձակումը։ Էլենա Խոշտարյան դեմ է ռուս զբոսաշրջիկների Վրաստան մուտքին և Ռուսաստանի քաղաքացիների կողմից բիզնեսի գրանցմանը։ Ժամանակակուսացիան առաջնորդը ներկայացրել է վիճակագրական տվյալներ։ Նրա տվյալներով վերջին 7 ամիսների ընթացքում Վրաստանի ժամանել 403,886 ռուս զբոսաշրջիկ, նույն ժամանակահատվածում Ռուսաստանի Դաշնության քաղաքացիների կողմից գրանցվել է մոտ 7000 բիզնես։ Էլենա Խոշտարյան ներկայացրել է նաև կոնկրետ գործողությունների ծրագիր, թե ինչպես պետք է կառավարությունն անի պետական անվտանգության խնդիրների ամրապնդման համար։ Վառելիքի գինը սկսել է նվազել, ներկողների պարզապանմամբ առաջիկայում հարկնալ ավելի կկրճատվի, պատճառը միջազգային շուկայում նավթի գների նվազումն է և ազգային ներդրույթի ամրապնդումը։ Այս հրավադրությամբ 1 տոննա բենզինի միջազգային գինը կազմում է $917, ինչ վերաբերում է դիզելային վառելիքին, ապա դրա գինը նվազել է մինչև $1022։ Հաշվի առնելով ներկա իրողությունը, մրցակցության գործակալությունը կարծում է, որ երկրում վառելիքը պետք է էլ ավելի էժան լինի, ուստի գործակալությունը կրկին սկսել է շուկայի մշտադիտարկումը։ Գործակալությունը կպարզի, արդյոք ներկրումների կողմից մրցակցային նորոգություն խախտում կա թե ոչ։ Եվ այսօրվա գլխավոր թվարկման ավարտին Վրաստանի կորոնավիճակագրության մասին արձանագրվել է կորոնավիրուսի 12,338 նոր դեպք և 6 մահացություն։ Սա վերջին մեկ շաբաթվա տվյալներն են։ Հիվանդությունների վերահսկման ազգային կենտրոնից հայտնել են, որ համավարակային իրավիճակի դինամիկայի մշտադիտարկումը շարունակվում է, եթե որ թեստավորման դրական ցուցանիշը կազմել է 16.58%, ինչը գրեթե նման է նախորդ շաբաթվա տվյալներին։ Այս տարվա գլխավոր թվարկումն այսպիսին էր, շնորհակալություն ուշադրության համար, եղեք առողջ, աշխարհին էլ խաղաղություն, միմյանց հետ կհանդիպենք վաղը։